Բազմից ասել են, որ պետական կամ հանրային պաշտոնը չի ենթադրում միայն արտոնություն եւ լիազորություն, այն նախ պատասխանատվություն է։ Սա վերիշելու առիթ է Երևան-Երասխավան ավտոճանապարհի Շահումյան գյուղի տարածքում մարտի 19-ին տեղի ունեցած դեպքն է, երբ Սուրեն Ավանի գյուղապետը մեքենայով դուրս էր եկել երթևեկելի գոտուց եւ գլխի վայր շրջվել։ Արտաշատի բժշկական կենտրոնում 51-ամյա Վարդգես Ղազարյանը մահացել էր։ Մինչ այդ Շամշյանի տեղեկություններով նա Արարատի մարզի գյուղապետերի հետ մասնակցել էր խնջույքի։ Ու քանի որ ավտովթարը մահվան ելքով է եղել, զերծ կմնամ քննադատությունից, սակայն այս կամային պաշտոն զբաղեցնողին մեկ անգամ եւս կորդորը միշել։ Պաշտոնը առաջին հերթին պատասխանատվություն է։ Հաջորդ դեպքը, որը նույնպես չի վրիպել Գագիկ Շամշյանի տեսախցիկից, տեղի ունեցել Մայրաքաղաքի սրտում, Հանրապետության հրապարակում։ Ուշադրություն դարձրեք, Հանրապետության հրապարակում։ Բարեբախտաբար գիշերը, ժամը 1:30-ի սահմաններում, այլապես հնարավոր չէ լինի խուսափել ողբերգական ավարտից։ Հանրապետության հրապարակից Նալբանդյան փողոց մեծ արագությամբ ընթացած BMW-ն դուրս է գալիս ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվում սանդուղքին եւ հայտնվում հրապարակի շատրվանների դիմաց։ Եթե դեռ չեք կարողանում պատկերացնել, կօգնե Շամշյանի կադրերը։ Մինչ այդ, ուշադրությունը սևեռեք վայ վարորդին, որը չնայած երիտասարդ տարիքին, ինչպես երևում է, գիշերային ավտորալիի սիրահար է, եւ ճանապարհային ոստիկանի հետ շփվելիս պարզ երևում է, որ սա նրա առաջին քննությունը չէ։ Շաբաթվա վթարները, դժբախտ պատահարներն ու քրեական քրոնիկոնը Գագիկ Շամշյանի «Խևին խրատնին շկանի» տեսանյութում։ Այն, որ մանկությունս անցել է Գեղարքունիքի մարզում, չեմ մոռանում։ Ինչպես որ չեմ մոռանա, թե այս մի շաբաթը քանի օր եմ գտնվել նույն մարզում։ Մարտի 15-ի առավոտյան Վարդենիսից դեպի Նորակերտ ընկած ճանապարհին ողբերգական ավտովթարի հետևանքով մահացել էր մեծ մասրիկցի 40-ամյա Իշխան Խլխատյանը։ Երթուղայինի վարորդ Խլխատյանը գիշերը եղբոր Volkswagen-ը վերցնում ու ասում է, որ գնում է բարեկամին տեսնելու։ Անգամ հայտնում է, թե որ երթուղով է գնալու։ Գիշերը հարազատները անհանգստանալով, որ չկա, սկսում են նրան հայտնած երթուղով որոնել Իշխանին, սակայն չեն հայտնաբերում։ Նշված տարածքում բացակայում են երկաթի արգելապատնիշները, եւ եթե այդ արգելապատնիշները լինեն, հնարավոր է մեքենան ախպեր արգելապատնիշներին եւ չհայտնվեր աշտամիջյան ճանապարհին։ Պարզվում է, որ մահացածն այլ ուղղությամբ է գնացել, ու եթե ճիշտն ասեր իր երթուղին, հնարավոր էր նրա կյանքը փրկել, մանավանդ որ դին հայտնաբերելուց հետո դատապաշտպանական փորձաքննությունից հետո հարազատներին հայտնել էին, որ եթե շուտ հայտնաբերվեր, հնարավոր էր փրկել։ Առաջին արվածը խփել է այս տարածքում, որից գլխի վայր շուռը եկել, արվածել է այն թմբին, նորից նրանից հետո նորից շուռը եկել, նոր ակների վրա մեքենան կանգնել է։ 3 օրից ավելի տեսախցիկի սեպիկենտրոնն ասես Նորատուզ գյուղը լիներ, ու այդտեղ համոզվեցի, որ ժողովուրդը ճիշտ է ասում, որ գյուղ կանգնի գերանքը կոտրի։ Նորատուսի 22-ամյա բնակիչ Կարեն Կարապետյանը տնից դուրս է գալիս, իր հետ վերցնելով հավանաբար հորը պատկանող որսորդական հրացանը եւ ուղևորվում գյուղին հարակից անտառ։ Ժամեր անցնողներն անհանգստանում եւ ազանգում են գավառի ոստիկանություն ու ուրշես փրկարարական վարչություն։ Մի մարդու նման Գեղարքունիքի փրկարար վարչության, գավառի ոստիկանները, հրշեջ փրկարարներն ու Սևանի հատուկ ջրասուզակները ողջ գյուղով օրեր շարունակ սկսում են երիտասարդի որոնողական աշխատանքները։ Տարածքը անծայրացիր էր ու բաժանվել են 10-15 խմբերի։ Որոնողական աշխատանքները գնում էին նաև հորդարար տանձրևի տակ։ Առաջին օրը գյուղացիները նկատում են երիտասարդին, բայց չգիտես ինչու նա դիմում է փախուստի։ Երբ կուրկա ես, երեք հոգով ինք, խասան քասայ մոցեր մի 50 մետր խասիկ ինքը մտած անտառը, ձառնել բակոր։ Որոնողական աշխատանքները տևեցին 4 օր, միայն 5-րդ օրը երիտասարդը հայտնաբերվում է մահացած վիճակում։ Դիակի մոտ հայտնաբերվում է որսորդական հրացանը։ Երիտասարդի մահվան հանգամանքները դեռ կպարզվեն, սակայն ողջ գյուղը անակնկալի էր եկել կատարվածից, ու ցավով պատմում են, թե ինչու պետք է նման քալի դիմեր բժշկական համալսարանի ուսանողը, որը գյուղում լավ համբավ ուներ։ Դե արագացրեք, օգնեք մեքենան հանել։ Երբ մահվան ելքով վրա էր կամ ճանապարհատրանսպորտային պատահար է լինում, դուժող կողմի հարազատները մեղադրում են քնչական մարմնին, թե ինչու կատարողին չեն կալանավորում։ Ժողովուրդ ջան, այդ սովետի ժամանակ էր, որ ավարայից հետո տալունը կծակեին, մաշինեն կտանեին պլաշատկա, շոֆերին էլ բանկետից հետո կալանատուն։ Ինչ փորձաքննություն, ինչ եզրակացություն, Կենտկոմը տենց էր որոշում, բայց հիմա անցել են ժամանակները։ Մինչև փորձաքննության եզրակացության արդյունքները չունենա, քննիչը իրավունք ունի վարորդին կամ հետիոտին մեղադրանք առաջադրի։
Ուեր պեպոյի բարատը քնիչի ձեռքն ալինում, նա դիմում է դատարան, մեղավորի խափանման միջոց կալանքի կամ գրավի հարց լուծելու համար։ Օրերս ոստիկանության Շիրակի մարզի քնիչը միջնորդությամբ դիմել էր դատարան, որ 2012 թվականի նոյեմբերի 10-ին Շիրակի մարզում տեղի ունեցած մահվան ելքով խոշոր ավտովթարի մեղավորները, Վրաստանի քաղաքացի 27-ամյա Իրակլի Մեշարաձեն և Թուրքիայի քաղաքացի 46-ամյա Դավուտ Պոշուլը կալանավորվեն։ Հիշեցնեմ, որ վրացին Մերսեդեսով Գյումրի Բավրա ճանապարհին հետընթաց բախվել է թուրքի Մերսեդեսին, հետո դուրս եկել երթևեկելու գոտուց ու կողաշրջվել, ինչի հետևանքով ուղևորներից մեկը մահացել էր, իսկ 22-ը տեղափոխվել հիվանդանոց։ Հիվանդանոցում հարազատները տարակուսում են, որ մեղավորները պատիժ չեն կրի, կչվեն իրենց երկրներ ու գործը կփակվի կգնա, բայց տեսեք, որ նրանք չչվեցին, իսկ գործը փակվելու է դատարանով։ Ակնթարթային գնաց այս ծախի Աբուչինա, երկրորդ գծով։ Ֆրանս, մենք էլ ասենք տեղավորվեցի այդ երկու բանի արանքը, ասեցի գլուխս պրծացնեմ, ես էլ լավ վերջը, ընդիրոջը ծերունը սենց էլ լավ են, ա մեր ախպերը ընդեա, իրա մայրիկը ընդե պարկածա, չգիտեմ, լսել եմ ինչ-որ մեկն էլ մահացել ա։ Այն մարդ վթարել կա վթարել, բայց ես վթարը կարելի է համարել ձախորդ վարորդի վթար։ Մարդը դքի վրա կանգնեցում է երկաթյա նժույգը ու դքի հարևանությամբ մտնում տուն, ու մինչ տանից կիշնի դիք, ավտոն դքից իջնում ու հայտնում է դքի տակ երեխաների համար կառուցված խաղահրապարակում։ Խորհրդային արտադրության ավտոմեքենան պտտվելու հետևանքով, թե ինչի հետևանքով գահավիժել է խաղահրապարակ։ Բարեբախտաբար ըստ երկությունների վարորդի վնասվածքը չի ստացել, ինչպես նաև լավ է այդ պահին երեխաները այստեղ չեն նստել կարուսելում և որպես այսպես պտտվել։ Տեսնում եք, չէ, ավտոն ինչ խրող դիրք է ընդունել կարուսելների մոտ։ Միակ սփոփանքն այն է, որ այդ պահին երեխաները Բաքում չեն եղել։ Հակառակ դեպքում այս ջայլ տղեն, ինչքան էլ խոստովաններ, թե մեքենայի ռուշնոյը չեմ քաշել, ոստիկանությունը քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նրա ռուշնոյը քաշեր մինչև դատ ու դատաստան։ Ի դեպ, Արապիի թաղապետը տեղեկանալով, թե որտեղից է երկաթյա նժույգը ճախրել, խոստացավ կար ժամանակում նշված հատվածում բետոնե արգելապատնեշներ կառուցել։ Հուսով ենք, թաղապետը իր բոյն ու ջանին նենց պատնեշ կկառուցի, որ անգամ կնախանձեն Բեռլինի պատը կառուցողները։ Մինչ կանցնեմ աղմուկ հանած վթարներին, չեմ կարող չխոսել մի ժավեստալի ու միաժամանակ ուսուցողական դեպքի մասին։ Տեսնում եք այս Lexus-ը, որը հանգրվանել էր ճանապարհային ոստիկանության տուգանային հրապարակում։ Գիտեք ով է Gold համարներով կարգին այս մեքենայի տերը։ Ոստիկանության փոխգնդապետ Ապեր Մականվամբ Գառնիկ Սողոմոնյանը, որը երկար տարիներ աշխատել է Բռնվեք, ժողովուրդ ջան, չընկնեք, հաշվառման գրանցման բաժնի պետ և օրենքը մեզանից լավ գիտեր։ Հետևաբար կարելի է կարծել, որ նա այնքան վստահ է եղել սեփական ուժերի վրա և մտածել է, որ ճանապարհային ոստիկանները ոչ միայն չեն կանգնեցնի իրեն, այլ նաև չես կտան, բայց այուտես ճանապարհային ոստիկանության պետը նրան պատին դեմ տվեց, իսկ մեքենան տուգանային հրապարակ էր բերվել ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության գնդապետ Արսեն Գալստյանի ցուցումով, քանի որ այն եղել է սանվանված կարգով չհաշվառված տրանսպորտային միջոց, իսկ դիմապակուց էլ բացակայում են ապա և տեղզրման կտրոնները։ Անցել են ժամանակները, որ ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանող տարածք չեն բերվի ոստիկանության, ազգային մտահոգության ծառայության կամ այսպես ասած պետական պաշտոնյաների, ուժային կառույցների, այն վարորդների, այն մեքենայատերերի ավտոմեքենաները, որոնք կատարում են խախտումը։ Կարծում եմ, սա դաս կլինի մյուս ուժային կառույցի ներկայացուցիչների, որպեսզի իրենց ձեռքով հարգեն օրենքը։ Երբ ճանշիներին ցույց ենք տալիս իրենց տեղը, շատերը վրդովում ու ասում են, թե շատ դեպքերում չափազանցում ենք։ Ախր այ ժողովուրդ ջան, ի՞նչն ենք չափազանցում։ Լավ, հիմա էլ հոմ խստաշունչ դմեր չի, որ ասենք, թե մարդ են, չեն հասցնում, փող չեն հատկացել, ու հաստատ կարամ ասեմ, որ մարտի 18-ին Կոտայքի մարզում տեղի ունեցած վթարը նրանց մեղքովա։ Առավոտյան 10-ի սահմաններում 37-ամյա Պարուհի Պողոսյանը Volkswagen-ով դեպի Երևան ընթանալիս ճանապարհի մերկասառույցի պատճառով չկարողանալով կառավարել մեքենան դուրս է գալիս հանդիպակաց գոտի ու բախում 67-ամյա Անատոլի Յակուբովի մեքենային։ Մեկ հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվում է Հրազդանի բժշկական կենտրոն։ Անտենյան կյանքդ մի պատմի։ Դե ես չեմ, դուք եք, ասեք, ինչի ասա նման, եթե ժամանակին մաքրեն մայրուղին ու չթողնեն բարձի թողի վիճակում, ապա նման այս դեպքը կարող էր և չլինել։ Իմ մոտ նենց տպավորությունը, որ ճանշիների ղեկավարներից շատերը մազոխիստ են ու առանց իրենց ուղված քննադատության և չակրտավոր լավ խոսքերի չեն կարողանում լիարժեք ու լիաթոք ապրել։ Մյուս դեպքը ուելի ճանշիների անգործության պատճառով տեղի ունեցավ ներկայացրածս վթարի վայրից մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա։ Սցենարը կրկին նույնն էր։ Մարտի 18-ի առավոտյան ժամը 9-ի սահմաններում Գավառի բնակիչ Մկրտիչ Ալեքսյանյանը վարելով Գավառ տրանս ՍՊ-ին պատկանող գազելը մերկասառույցի պատճառով դուրս է գալիս հանդիպակաց գոտի և կողաշրջում։
Ցուցադրվող կադրը դիտելիս դուք էլ կարող եք սարսափալ լինել ու նաև կհաստատեք, որ գազելում եղած մոտ 10 հոգու ոչ մնալը պարզապես երջանիկ պատահականություն է։ Մեր կա սարսափի պատճառով, այսինքն ճանշինականների թերի աշխատանքի արդյունքում հերթական ճանապարհատրանսպորտային պատահական եւ ունեցել կոտայքի մարդու։ Ըստ տեղեկությունների 5 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխել են հրազդանի հիվանդանոց։ Ու հալալ ամեր քաղաքացիներին, հենց նրանք են վիրավորներին դուրս բերել մեքենայից եւ իրենք էլ տեղափոխել բժշկական կենտրոններ։ Հալալ էր նաեւ վախից կարկամած գազելի վարորդին, որը եթե ճիշտ չկողմնորոշվեր, ապա վթարը ողբերգական ավարտ կունենար։ Ասում եք, էլի ճանապարհային այս խեղճ ոստիկաններն են ընկած ճանշինների աշխատանքը տանում։ Ուժեղ քամու հետևանքով Երևան-Սևան ավտոճանապարհի 46-րդ կիլոմետրին հաստապուն ծառը պոկվել եւ ընկել փակել էր մայրուղու երթևեկելի հատվածի զգալի մասը։ Ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի երրորդ վաշտի երկրորդ դասակի աշխատակիցներ Արսեն Սարգսյանը, Արաբո Գրիգորյանը, Ռուբեն Ղուկասյանը եւ Արմեն Հարությունյանը իրենց ուժերով ընկել են այդ հսկայական ծառի ջանին ու իրենց դրել փայտահատի տեղ։ Ուտող մեկը բացատրի, թե այս ուժգին քամու պայմաններում այս խեղճերը ինչու պիտի իրենց բուն գործը թողած ձեռքներից քցեն աշխատանքային փայտիկը ու սկսեն ճանապարհի վրայից հերոսաբար վերացնել մեծ փայտերը։ Ախ, այ մարդ, էջին զուլում էր, կատակ եմ անում այս արժանի տղերքի պահով, բայց ես էլ մի օրի չէի իմանում տեսախցիկս պայեմ, թե տղերքի ֆուրաշկեքը ոնց էր քամին տանում, ու դրանց հետևից ընկնելով լավա, որ մեքենայի տակ չընկա, որ կարար գար հանդիպակաս գոտուց։ Ու որպեսի հետագայում տեսախցիկս չֆիքսի առանց ֆուրաշկաների ոստիկաներ, լավ կլիներ, որ իրավասունները Երևան-Սևան մայրուղում մեծ թվով ոչ պիտանի ծառերը փոխարինեն նորերով, այլապես հաջորդ անգամ իմ բախտն էլ կարողա չբերի ու հանդիպակաս գոտում այնուամենայնիվ մեծ արագությամբ մեքենա սլանա ու մեկ ուրիշն էլ գա ու ինձ նկարի։ Շաբաթվա թերևս ամենաաղմուկ հանած վթարը տեղ ունեցավ Արարատի մարզում։ Մարտի 19-ին ժամը 21:30-ի սահմաններում Արարատի մարզի Սուրենավան գյուղի գյուղապետ 51-ամյա Վարդգես Ղազարյանը, վարելով Lada Magnish-ի մեքենան, Երևան-Երասխավան ավտոճանապարհի Շամյան գյուղի տարածքում դուրս է գալի երթևեկելի գոտուց և գլխի վար շրջվում։ Տեղի ունեցել այդ պատահարը ավտոմեքենայի գերազանցման, արագության գերազանցման պատճառով, ցավոք ողբերգական ավարտով։ Ավտոմեքենան գլխի վար շրջվել է, իսկ վիրավորը տեղափոխվել է Արտաշատի հիվանդանոց, որտեղ ցավոք մահացել է։ Այս վթարը կարող էր եւ տեղի չունենալ, քանի որ ըստ տեղեկությունների Սուրենավանի գյուղապետը Արարատի մարզի մեծ թվով գյուղապետերի հետ մասնակցելիս է եղել խնջույքի, որը տեղի էր ունեցել Արարատի մարզպետ Էդիկ Բարսեգյանին պատկանող Երևան քաղաքում գործող Ռենեսանս ռեստորանային համալիրում եւ խնջույքից որոշ ժամանակ անց Սուրենավանի գյուղապետը դուրս է եկել այնտեղից եւ ճանապարհվել տուն, սակայն տեղի ունեցել ողբերգական ավտովթարը։ Դեռևս հայտնի չէ, թե մահացածի օրգանիզմ սպիրտ հայտնաբերվել է թե ոչ, սակայն այն շղթել չի կարելի։ Ու այս պատմության մեջ ամենասարսափելին է նա, որ մինչ հրշեջ փրկարանները, ճանապարհային ոստիկաններն ու քնիչները զբաղված էին տեղանքի զննությամբ եւ այլ հնարավոր վիրավորների կամ մահացածների փնտրտուքով, քանի որ տվյալներ ունեն, որ մեքենայում այլ անձիկ էլ են եղել, ինչ որ մեկը հավանաբար Սուրենավանի գյուղապետարանի աշխատակից կամ գյուղապետի մերձավոր, կպած մաներ գալիս գյուղապետի կնիկը, այլայլված ու տարակուսած դեմքով բարձր հասնելով. Կնիկ նուրա, կնիկ նուրա, տոասա այան աստված, մարդ մահացելա, դունգած կնիկ ես մանգալիս, թե վախենում էր, որ ինչ-ինչ բաներ կարող է բացահայտվի կամ գյուղապետարանի բազմամիլիոնանոց բյուջեից թաքուն փող տանեն։ Ինչևէ, տեղեկացանք, որ փաստի արդի ոստիկանության Արարատի մարզի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Սենց բաները միայն կինոներում են լինում, որ ասեն, թե BMW-ա կանգնած Հանրապետության հրապարակի շատրվանների պլաշատքում, հաստատ չի հավատա, էլուր մնաց սեփական աչքերով տեսնի, հլը մի ես երիտասարդի դեմքին նայեք, կարող եք ասել, թե ինչ ասում ես դեմքը, ճիշտ է, գիշերվա կեսին BMW-ս վայելում շատ մեծ արագությամբ ու այդ ընթացքում պատաբար չեմ նկատել ջրափոսը ու երբ հասկացել եմ, արդեն ուշ է եղել, փորձել եմ շրջանցել, բայց քանի որ արագությունս մեծ է եղել, հայտնվել եմ Երևանցիների եւ արտասահմանից ժամանող հյուրերի ամենաշատ այցելող վայրում ու այսինչ լավ եմ պրծել ոչ միայն իմ մասով, այլ որ գիշերվա ժամեր, ուտեղ մարդ չկար։ Սանդուտները սարքված են, որպեսզի հետիոտները կարողանան բաշխանան ու հայտնվել Հանրապետության հրապարակում, այլ ոչ թե BMW-ն, սրյալ դեպքում երկաթյա նժույգները սանդուտներով հարվածելով հայտնվել շատրվանների տարածքում։
Բնականաբար, այսպես հերոսի դեմքին նայելով, առաջինը ինչ կարա մտկովդ անցնի, նրանց թափության աստիճանը ստուգելն է, ինչն էլ արեցին դեպքի վեր ժամանած ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները, ովքեր այս մեր գոնշիկին տեղափոխեցին բժշկական կենտրոն, ասածս պարզելու համար, ու քանի որ դեպքը տեղի էր ունեցել մայրաքաղաքի կարելի ասել ստրտում, անմիջապես ժամացին տոել ապահովագրական ընկերության ներկայացուցիչները, տոել քարշակը ու տենց շարունակ, մնում է միայն, որ այս մոլորյալ գառնուկի ծնողները հասկանան, որ իրենց դաստիարակած որդու արկածների պատճառով գիշերը բոլոր օպերատիվ ծառայությունները խառնվել էին իրար ու անհրաժեշտ դաստեր քաղեն կամ քաղել տան։ Գիշերը 2:30-ի սահմաններում ընկերը զանգեց, թե ուր ես, կարաս հասի 50-ամյակի արձան։ Երկու Volkswagen-ներ իրար են գրկախառնվել ու փրկարարները բժիշկների հետ 5 հոգու տարան հիվանդանոց։ Հասային ժամանակ, երբ արդեն ոստիկանության քնչական գլխավոր վարչության, Երևանի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության բաժնի հատկապես կարևոր գործերով ավագ քնիչ Գագի Քարությունյանը վթարի վայրում աջ ու ձախ փորձում էր թացը չորից զատեր, ու քնչականի ծանր հրետանի անվամբ Հարությունյանը թուղթ ու գրիչը ձեռքին վթարի սխեմաներ կառուցում, ասես Թամայնյանը լիներ, մեկ էս մեքենայի մոտ էր, մեկ էլ մեքենայից պոկված ու թռած մասերի մոտ։ Որ ասես կամացածի կամ երկրորդը թող կանի, որ գալիս է, էլի ծաջը։ Զննումից հետո քնիչ Գագի Քարությունյանը սահմանադրության և օրենքի սահմաններում այցելեց հիվանդանոց և պարզեց, որ վարորդներից մեկը Կարեն Նազարյանը աշխատում է փակ բաժնետիրական ընկերություններից մեկում որպես գանձապահ, իսկ Վարդան Սողոմոնյանը ազգային անվտանգության ծառայությունում, ու հատուկ քնչական ծառայության կարտատեկյան հարստացավ ևս մեկ գործով, քանի որ քնիչի նախապատրաստած նյութերը փոխանցվեցին հենց այդ կառույցին։ Գագիկ Շամշյան, Սուրանկյուն։